մենք էլի շնորհակալ ենք, որ դրսում չեն գիշերում։ Այստեղ մեր ճաշասեղանն է, այստեղ բազմոցը, որտեղ երեխա է քնում, այստեղ նույնպես երեխա է քնում։ Այսօր մենք շտապում ենք բարի։ Այժմ մենք գտնվում ենք Քրիստիան ծաղկի սրահում, որտեղ աղջիկները պատրաստում են ծաղկե փնջեր։ Կծխինք մի ժամ երկու ժամ, արդեն որոշել ենք գերեզմանոց գնալ։ Դու ուզում ես, որ մենք այս տնակից գնանք։ Ղարաբաղից եմ։ Ես շատ կարոտ եմ իմ տունը։ Երանի մի օր կլնի, որ մենք էլ գնանք, ընդե իմ դուռը բացեմ, մտնեմ ներս, իմ կարոտը սառնեմ։ Առաջին ուզում եմ խաղաղություն ունի, հետո թող Աստված մի դուր բացի, որ ում երեխաներն ունենան իրենց տունը, իրենց անկյունը։